Մարոկոյի սուլթանը եղել է 548-րդ և 340 դստեր հայր։ Ինչպես է նա կարողացել յուրաքանչյուր 20 օրը մեկ երեխա ունենալ։ 18-րդ դարի Շեմին ապրում էր մի լեգենդար ղեկավար, որը հայտնի էր ոչ միայն իր ռազմական ոգով, այլև երեխաներ ունենալու հարցում բացարձակ ռեկորդակիր էր։ Խոսքը բարդ բնավորություն ունեցող մի մարդու մասին է, ով նաև չափազանց կոպիտ էր։ Յուրաքանչյուր չնչին անհաջողություն կարող էր Մարոկոյան սուլթանին ստիպել անմտածված քայլերի դիմել։ Իսմայել սուլթանը շատ էր սիրում փող, այդ իսկ պատճառով նրա երկրում հարկերն այնքան բարձր էին, որ հասարակ քաղաքացիները հազիվ էին գոյատևում, չմտածելով այլ բաների մասին։ Փողի ծառավը սուլթանի մոտ այնքան մեծ էր, որ նա անգամ աչք էր դնում այլոց ունեցվածքի վրա։ Պատմաբանները նշում են, որ Մուլայ Իսմայիլը շատ էր պատերազմում, սակայն դա իսկապես անհասկանալի է, քանի որ 548 որդի և 340 դուստր ունենալու համար, որոնք ծնվում են յուրաքանչյուր 20 օրը մեկ, պետք է որ տղամարդը ննջասենյակից պարզապես դուրս չգար։ Չնայած դրան, սուլթանի պետությունը բավականին ամուր էր, իսկ բանակը ուժեղ։ Իսմայիլ առաջինը գահ է բարձրացել 26 տարեկանում և մինչև 81 տարեկանը ակտիվորեն թագավորել։ Պատմաբանները նշում են նաև, որ սուլթանի հարեմում եղել է տարբեր ազգությունների շուրջ 500 կին։ Ունենալով կոպիտ բնավորություն, Մուլայ Իսմայիլը կարող էր սիրով զբաղվել միանգամից 4 կնոջ հետ, դրանից հետո անգամ չէր էլ հոգնում։ Սակայն արդյոք նա սիրում էր այդ բոլոր կանանց։ Այս հարցին հստակ պատասխան տալ չի կարող ոչ ոք, սակայն արևելագիտություն ուսումնասիրող մասնագետները վստահ են, որ ոմն սուլթանուհի զիդանային Իսմայիլ սուլթան իսկապես սիրել է։ Այս հարցը հետաքրքրում է բոլոր պատմագետներին, հնարավոր է այդքան շատ երեխաներ ունենալ։ Բնականաբար բնական ճանապարհով փորձ արվել ու ստուգել դա հնարավոր չէ, սակայն ավստրալացի գիտնականների համակարգչային մոդելները ցույց են տվել, որ այդ երևույթը հնարավոր է։ Հնարավոր է նաև ավելի շատ ժառանգներ թողնել։ Իր պետության բոլոր հարցերն ու խնդիրները սուլթան ինքնուրույն էր լուծում։ Նա երբեք չէր լսում, չէր հարգում ու հաշվի չէր նստում ուրիշների կարծիքների հետ։ Ղեկավարելով 55 տարի, սուլթան Իսմայիլը կարողացել է բոլոր ճանապարհներն անվտանգ դարձնել, վերջ տալ թալանին ու ավազակություններին։